Դասակարգման անալիզ։ Նախորդ դասին կամ ավելի շուտ դասերին մենք բացում կատարեցինք բարդ խնդիրները լուծել կամ բարդ խնդիրները հետազոտել դասակարգում բաժնով առանձնացնելով։ Ինչևից է դասակարգում ասել ենք Դարվինին ենք հիշել, որ մեծ հաջողության է հասել։ Նաև մենք օբյեկտ կողմնորոշված տեսակետից համարել ենք իդենտիֆիկացիա դասակարգման, դա կատարվեց կլաս օբյեկտներով։ Եվ հիմա փորձենք դասակարգման անալիզը, շարունակենք մեր գործողությունները, հիմա նայենք մեր առարկայի անվան տեսակետից, այն կոչվում է analysis design, object-oriented analysis design, անգլերեն կամ հայերենով անալիզ և նախագծում։ Հիմա տեսնենք ենից ինչ է ներկայացնում, անալիզը պայմանավորվենք, միացահմանենք ևս մի անգամ, անալիզը դա որևէ նախնական հետազոտություն է, և ինչն է հետաքրքիր, դասակարգումը հենց այստեղ էլ կատարվում է, հետաքրքիր է, որ նախագծման ժամանակ դասակարգում բառ իմաստը այդքան էլ ուժեղ չի, պարզ է հետագայում ծրագրավորման ժամանակ կլաս օբյեկտներով իդենտիֆիկացիա է գնում, բայց փիլիսոփայությունը դասակարգման անալիզում է երևում, ինչևից է, նախնական հետազոտություն է կատարվում խնդրի, հետազոտության արդյունքում առաջանում է խնդրի պատվերը կամ խնդրի բառարանը, անուն ենք դրել, և այդ բառարանը կամ ավելի շուտ այդ խնդրի մանրամասն նկարագրությունը անունն է բառարան, տրվում է հաջորդ էտապին, դեռ object-oriented ծրագրավորում չկա։ Նախագծման ընթացքում իրականացման մեխանիզմն է նախօրոք մտածում, էլի ծրագրավորում չկա, բայց արդեն նախագծման ավելի հզոր մաս է դառնում։ Ինչևից է, նախնական հետազոտություն համարենք անալիզ, իր իրականացման տարբեր մեխանիզմներ համարենք նախագծում։ Շարունակենք, դասակարգման անալիզը հիմա կմտնի ուրեմն analysis design կամ այսպես ասած օբյեկտ կողմնորոշված անալիզի և նախագծման համակարգ և տեսնենք ինչ մոտեցումներ կա։ Առաջինը միանշանակ ինտուիցիայի վրա, ամենահասարակ ծրագրավորողը, ամենահասարակ խնդիր լուծողները ինտուիցիայով են շարժվում, որևէ մաթեմատիկական, գաղափարական շաբլոն չկա և դրա անունը միշտ անվանում ենք, Բուչը այդպես է անվանում, մենք այդ գրքից շատ պատասխանատվություն ենք վերցրել կամ մասեր ենք վերցնում, կլասիկ մոտեցում, ինչ տեսնում եմ, դրա մասին է խոսում եմ։ Ահա խնդիր է, խնդրի ուրեմն հետազոտություն եմ ուզում անեմ, պարզ է սկսում աշխարհը նայել։ Ինչն է հետաքրքիր, փորձում ենք կլասներն ու օբյեկտները անալիզի ժամանակ, ուրեմն համապատասխանեցնել առարկային, այսինքն ինչի մասին, որ մենք ուզում ենք խնդիրը լուծել, կլասն օբյեկտները մոտեցնել նկարագրություններով և այլն։ Օրինակ, ասենք նյութական առարկաներ, կարող է դերեր լինել, ավտոմեքենան նյութական է, դասախոսը դեր է, իրադարձություններ, even ծրագրային տեսակետից է, բայց ասենք վայրէջքը դա ֆունկցիոնալ գործողություն է, հայցը, query հայցեր, ենթադրենք database, նույնիսկ հալթերը, ընդհատումները զուգահեռ ծրագրավորման ժամանակ և փոխազդեցություն, պարզ է այս փոխազդեցությունը հանդիպումներ, փոխհատումներ կարող են լինել, պարկ պահանջ և այլն, ինչևս է կլասիկ մոտեցումը այն է, ինչ որ մենք կյանքից վերցնում ենք, փորձում ենք մեկը մեկի հասկացնել, մեկը մեկի անցկացնել, հասկանալով անցկացնել։ Շարունակենք, փորձը ցույց է տալիս, որ մենք մեծ պրակտիկա ունենք և գուցե այլ լավ բաներ են մեզ տալիս, ահա անալիզի մյուս տեսակը դասակարգման տեսակետից, կոչվում է behavior analysis, գործողության անալիզ։ Ինչ է ստացվում, պարզ է, որ սպეციფიկ խնդիրներում է պետք, բայց ամենակարևորը էստեղ, որ մենք գործողության անալիզ մեթոդոլոգիայում դինամիկ բնութագրերի հետևից ենք գնում, այսինքն շարժում, գործողություն, կապ, այսինքն մենք նույնիսկ անցել ենք կոնցեպտուալ կլասիֆիկացիա, չեմ ուզում այստեղ իրան շեշտեմ, բայց այդ մեթոդոլոգիան այստեղ կօգնի, նախորդ դասերից է։ Ուրեմն, քանի որ կլաս օբյեկտ մենք իդենտիֆիկացրել ենք, ինչևից է, դինամիկ բնութագրերի քննարկում է գնում, և ինչն է հետաքրքիր,
գործողության անալիզը, թե գործողությունները համախմբել։ Ուրեմն համընկնող գործելակերպերը միտեղ հավաքել եւ շատ կարևորագույն մաս ծրագրավորման ժամանակ կա այդպիսի բան, պարտականությունների կենտրոնալ, թե ինչ պարտականություններ ունենք եւ պայմանավորվածություններ, contract programming, interface, abstract class, մենք կամաց սկսենք համեմատել, բայց չմոռանանք, որ անալիզ դիզայնի տեսակետից ենք մենք առաջ գնում։ Ինչն այստեղ նաեւ կարող եմ ավելացնել, ենթադրենք ինչ-որ մի հատ Albridge կա, որը ասում է, որ նույնիսկ այստեղ գործողության անալիզի ժամանակ դուք ստացեք ֆունկցիոնալ կետեր, շատ կարևոր կետեր են դրանք։ Նույն երբեմն անվանում են դիագնոստիկ կետեր։ Այս սա եւ տեստավորմանն է օգնում հետագայում, տեխնիկական միջոցներին է օգնում, նախագծմանն է օգնում։ Ինչևիցե, եթե դուք գործողության անալիզի ֆիլոսոֆիան պահեք, ապա իր դինամիկ բնութագրերը կվերցնեք, նույնիսկ կարելի է որոշ տեղերում ֆունկցիոնալ կետեր շեշտել։ Ինչևիցե, այդ ֆունկցիոնալ կետերում պետք է որևէ գործողություն կատարել։ Հաջորդը, սրանք թվարկումներ են, կլասիկ մոտեցում, գործողության անալիզ, ուրեմն դոմեյն անալիզի անունը դնենք առարկայական խնդրի անալիզ, առարկայական խնդիրը դա մեր նպատակն է, այս խնդրի բառարանը ստանում ենք առարկայից, խնդիրը, ասենք ստեղծում ենք ծրագիր, ստեղծում ենք շենք, ստեղծում ենք որևէ ավտոմեքենա, նրա բառարանը, ահա առարկայական խնդրի անալիզ է կատարվում, եւ ինչ է այստեղ կատարվում, մեծ դեր է խաղում, ընդհանուր բնույթ ունի առաջինը, այսինքն, ել եմ ասում անալիզը դա փիլիսոփայության մասնակի դեպք է, ծրագրավորման կամ արտադրական տեխնոլոգիաներում, էքսպերտները շատ մեծ տեղ են գրավում այստեղ, ուրեմն եթե ես ուզում եմ այդ անալիզն անել, սկսում եմ էքսպերտներին հարցնել, ձեզ մոտ ոնց է, ձեզ մոտ ոնց է, ձեզ մոտ ոնց է, սա կարևոր, սա երկրորդական, սա կարևոր, սա երկրորդական, եւ պարզա միանգամից այդ էքսպերտների հետ կապը էլի նույնպես կատարվում է անպայման, արտադրողը կապ է հաստատում պատվիրատուի հետ, ինչևից է ապրանքի հասկացողի հետ, շատ կարևոր է, բաժանվում է էտապների, ուրեմն կարող եք կոնսուլտացիաներ անել, կարող եք նույն առարկական խնդրին վերաբերվող ուրեմն տարբեր համակարգեր ուսումնասիրություն, այսինքն Visual Studio 22-ով եք կատարում, մեքենան ստեղծում եք ավտոմատ պրինտերով, թե անավտոմատ պրինտերով եւ այլն։ Ուրեմն համակարգերի նմանության եւ տարբերության իդենտիֆիկացիա, ինչի համար է սա արվում, մենք արդեն անցել ենք, որ նմանությունը, պրոտոտայպությունը արդեն մեծ դեր է խաղում իդենտիֆիկացիայի ժամանակ, այստեղ էլ է մեծ նշանակություն է, կարճ առարկայական խնդիրը դա մեր գլխավոր խնդիրն է, որը որ կարող ենք էտապներով նայել, տեսնել, վերակազմավորել եւ այլն։ Մոդելի վերակարգավորումը ինչ է, ասենք մի բան սարքեցինք, մտածեցինք, հետո մեզ դուր չեկավ, անպայման մենք փորձում ենք դա վերակարգավորել, այսինքն 4 կետեր է բուչ ասում, կարող եք այնպես կիսաանգիրով նայել, անպայման այդքան էլ պետք չի տարբերակի տակ, բայց չմոռանանք, որ հենց այստեղ առարկական խնդրի ժամանակ իդեա առաջանում, նմանատիպ օրինակների օգտագործման տեխնոլոգիան, էլի պրոտոտայպ տեխնոլոգիա է, ուրեմն նմանօրինակ կոպիաների օրինակների վրա աշխատելը անուն է ստացել ուղղահայաց անալիզ եւ հորիզոնական անալիզ, տարբեր մասերի է բաժանված, թե ոնց ենք, ինչպես ենք իր հետ աշխատում, օրինակ հիվանդին լավ օրինակ է բերվում բուչի կողմից, հիվանդին հետազոտելու համար ուղղահայաց անալիզ է կատարվում, այսինքն ինչ է նշանակում, այլ հիվանդների հետ համեմատում եք եւ փորձում եք գնալ, հաշվապահության հետ կապված հորիզոնական անալիզ է, ինչ է նշանակում, որ դուք տարբեր հաշվապահական հաշվետվություններ վերցնելով միանշանակ, միասին, դուք կատարում եք այդ գործողությունը, ուրեմն պարզ է վերևի նշված էքսպերտը, որը մեծ դեր էր խաղում, այստեղ նույնպես մեր այս նշածում կշարունակենք շատ մեծ հարաբերություն եւ դեր ունի էքսպերտը, ուրեմն շարունակենք, ուրեմն մենք վերցեցինք առարկական խնդրի անալիզը էքսպերտների օգնության ցանկություն,
նմանօրինակ կլինի, հորիզոնական կլինի, ամեն դեպքում էքսպերտները ստեղ մեծ դեր են խաղում։ Ես էքսպերտը ինչ է, ստատիստիկա է, անցյալ է, մեծ փորձ ունեցող համակարգեր։ Հաջորդը օգտագործման տարբերակների անալիզ, case անալիզ է կոչվում։ Սա ճիշտն ասած վերևը նշած մեր դեպքերից, երրորդ ենք արդեն ասել, կլասիկ գործողություն, տարբեր մեթոդոլոգիաներ են դրանք։ Եվ այդ տարբեր մեթոդոլոգիաները, երեք մեթոդները կարող են տարբեր ձևով կիրառել։ Չմոռանանք, որ այստեղ առաջանում է ուրեմն նախագծման շատ կարևոր մի էլեմենտ, որը օպտիմիզացիոն խնդիրներում էլ է մեծ դեր խաղում, մարդու դերը, օպերատորի դերը, կարճ ասած դիալոգային ռեժիմում։ Այսինքն այստեղ մարդու դերը շատ մեծ է։ Երեքը տարբեր կոմբինացիայի դիմման տեխնոլոգիան երբեմն դիալոգային ռեժիմով է կատարվում, այսինքն տեղերը փոխել, խորհրդակցել եւ այլն, այսինքն ծրագրավորման ժամանակ ընդհանրապես դիալոգը լուրջ տեղագրավում եւ պարզա միանգամից սցեներ է գրվում, այդ սցենարը նայվում եւ այդ սցենարը եթե դուր չի գալի, մի այլ սցենար է գրում, այդ սցենարների հաջորդականությունը կարող է լինի սկզբից գործողության անալիզ, հետո կլասիկայից վերցնեն, հետո ենթադրաբար առարկական խնդրի անալիզ, էքսպերտներին դիմել երբ, սկզբում, վերջում, կենտրոնում, այդպիսի անուն է ստացել, չի ասի, որ տենց մեծ գործողություն է, բայց գիտական հիմքա մեր անալիզ դիզայնի համար։ Պարզա, շատ կարևոր բառ եմ ասում, թեստավորմանը ահավոր օգնում այս մասը, որտեղ եթե դիալոգային ռեժիմը տեղեր ենք նշում, ապա թեստավորմանը սա այստեղ ճիշտ հարաբերություն եւ ճիշտ ընդհատում տալով դիալոգային, որտեղ ընդհատվել ինչի մասին խոսալ, թեստավորմանը մեզ կօգնի։ Շարունակեմ։ CFC կարտաներ շատ տեղերում կա պարզեցված ձևը, ամեն կլասը մի կարտայում են գնում, կլասի մեջ գրում են ով ինչ անելու եւ ծրագրավորողները գտնում են մտքային փոխանակման մեջ։ Պարզ այդ կարտաները ձև պետք է ունենան, պայմանավորվեն 3-5-ի ձյուն չափի կարտաներ են, դա պերֆոկարտա չի։ Այդ կարտաները բաժանվում է, կարճ ասած, անալիզի ժամանակ եւ որոշ պարտականություններ է դրվում։ Ավելին, հնարավոր է այդ պարտականությունները վերափոխվի, այդ կարտան ավելացվի, այդ կարտան պակասեցվի։ Ինչևից է։ Ուրեմն կարող է կլասներում, այդ կարտաներում նոր պարտականություններ, ծրագրավորող մի կլաս, մի կարտա, տարբեր պարտականություններ, պարզա մեր ծրագրավորման այս եռյակը, այսինքն ընդհանրացում եւ ագրեգացիա, այսինքն ժառանգականություն եւ կոմպոզիցիա տեխնոլոգիաները, այդտեղ պետքա նշված լինեն անցում այլ կարտաների տեխնոլոգիաներ։ Ինչևից է CFC կարտաները շատ է տարածված, մանավանդ սկսնակների համար ոչ բարդ խնդիրների հետ կապված եւ երկու եւս մի հատ ոչ դժվար, բայց կարևոր կառուցվածքներ եւ անալիզի տեսակներ են դրանք, որը կկիրառեք որ հաջորդականությամբ գիտակցությունն ենք մենք այս հիմա մշակում, ել եմ ասում, անալիզ դիզայնը դա փիլիսոփայությունն է object oriented-ի, այդպես վերցնենք եւ ընդհանրապես արտադրանքի։ Կառուցվածքային անալիզ, տեսնենք սա ինչա իրենից ներկայացնում, ընդհանրապես library-ներով վերցնենք, ծրագրեր կլինեն պատրաստի մասեր կունենան, բայց այստեղ կառուցվածքային ուրեմն անալիզը սկսում է համակարգի սխեմայի ստեղծումով, այսինքն մենք բլոկների ենք վերածում, դա UML էր կոչվում, եթե ծրագրավորման պատերներով խոսենք, եւ կառուցվածքային անալիզի ամբողջ իմաստը, եթե դուք գոֆում նայել եք Gangster of Four այդ գրքում դիզայն պատերներում, այնտեղ բոլորը ունեն ժամանակային հոսքի դիագրամա։ Ժամանակային UML է կոչվում, այսինքն ով ինչ անի սրանից հետո, որ կլասի ինչ անի, հետո ինչ անի, ժամանակի գրաֆիկայի Slack-ի տակ գրվում է որ կլաս ինչով պետք է զբաղվի եւ ում հետ պետք է կապնվի։ Ինչևից է, եթե որևէ տեղ տեսնեք UML, արդեն կառուցվածքային անալիզ է, եթե տակը տեսնեք ժամանակային դիագրամա եւ դա շատ օգտակար է եւ դա շատ ժամանակավոր է։ Դա միայն նրա համար խնդիրը հասկանալու համար։ Ծրագրի օգնություն է, այսինքն փոքր բան է տալիս, տեղեկություններ եւ այլն։ Շվարգալ կա ուզում եի ասեմ, որը հայերեն չստացվեց։ Ինչևից է, ուրեմն ամբողջ իմաստը հետեւյալն է,
որ սա իրենց ինչ է ներկայացնում, ալգորիթմական դեկոմպոզիցիա է եւ շատ չի, այսպես ասած, թույլ տալիս մտնել դրա մեջ, որովհետև եթե օբյեկտ օրիենտիդի տեսակետից է, ապա ալգորիթմական դեկոմպոզիցիայի հիմք ունի եւ ուշ թե շուտ այն խորանում է գործողությունների ալգորիթմների մեջ։ Այսինքն խորհուրդ չի տում խորանալ այս կառուցվածքում, որտեղ ինքը ալգորիթմական ծնունդ ունի։ Դե ժամանակ է, ժամացույց, օբյեկտ, կլաս, ինչևից է, ինքը ցանցային մտածելակերպ չի, ինքը օբյեկտ օրիենտիդ դեկոմպոզիցիա չի, բայց օգտակար է։ Մենք անցել ենք օբյեկտ օրիենտիդ դեկոմպոզիցիա, որը ցանց է եւ բոլորի հետ տարբեր ձևերով կապված են եւ կա ծառ, գրաֆների ծառ, որը հիերարխիա է, մեկը մյուսի հետևից, դա ալգորիթմականն է։ Հաջորդը եւ վերջնականը եւ ամփոփումը եւ դրանով կվերջացնենք ուրեմն անալիզի դասակարգման անալիզը ինչ է ներկայացնում իրանից, այսինքն մենք դասակարգումը ինչպիսի նախնական մտածողական տեխնոլոգիայով աշխատում եւ վերջինը ոչ ֆորմալ անգլերեն նկարագրություն, այսինքն խնդիրը ներկայացնում ենք անգլերեն լեզվով, դա գլխավոր լեզուն է դարձել շատ դեպքերում եւ դրա համար անգլերենի անունն է տրվում, բայց դեպս ֆորմալ ձևով որևէ լեզվով, այդ ասենք ոչ ֆորմալ ձևով որևէ լեզվով, այստեղ լեզվի մեջ շատ լուրջ լավ բան կա, որ օբյեկտ օրիենտիդի հիմքերի հիմքն է, ստեղծելով գոյականներ եւ բայեր։ Ես շատ անգամ ասել եմ եւ հիմա էլ մի հատ հիշացնեմ, եթե դուք ունեք կլաս A, բաժանում ենք երկու տարանջատվող մասերի, սրանով դնում ենք տվյալներ, սրանով դնում ենք գործողություն։ Այսինքն տվյալները կարելի ասենք վեկտոր, մատրիցա, ինտեջեր, կոմպոզիցիա կարա լինի օբյեկտ, գործողությունը կարա լինի ֆունկցիա, event, delegate, delegate-ի փոխարինող։ Այս երկու տարանջատիչները տվյալ եւ գործողություն լեզվաբանության մեջ ակլասը ունի տվյալ, ես գնացի տուն, տունը տվյալ է, եսը տվյալ է, մարդու տեսակետից, գնացին գործողությունը, այսինքն ստացվում է, որ ես գնացի տունը բառակապակցությունը մարդկային լեզվում գոյական բայ հարաբերությունը եւ դա տեղափոխված է OP OP-ում էլ կլասները բաժանում են երկու շատ մեծ մասերի տվյալներ, այսինքն գոյական եւ գործողություններ, այսինքն by ստացվում է, որ օբյեկտ օրիենտիդ կլասներ, օբյեկտներ տեսությունը նույնպես վերցել է օբյեկտի հիմքը, մարդկային մտածելակերպը, մարդկային վարվեցողությունը, մարդկային օբյեկտային մտածողությունը դարձել է կլաս օբյեկտ եւ այդ կլաս օբյեկտում մարդկային մտածողության, վարվեցողության ֆունկցիոնալ ձևը, այսինքն խոսքային, խոսելաձևը, լեզվական անցումները, որը բայ գոյական տեխնոլոգիայով է գնում, այդ նույնը կա նաև OOP-ում։ Շնորհակալություն OOP-ին։ Ահա այստեղ դրանից նաև օգտվելով կարելի ասել, որ եթե դուք խնդիրը անալիզ եք անում եւ ցանկանում եք ներկայացնել ոչ թե սխեմայով, ոչ թե եսիմ ինչով, այլ անգլերեն նկարագրում եք, բարդ է, ճիշտն ասած, հիմա GPT-ի ժամանակներն են, DeepSeek-ի ժամանակներն են։ GPT-ն շատ ավելի հետաքրքիր է ինձ համար։ Ուրեմն GPT-ի ժամանակներն են եւ GPT ամբողջ իմաստ որ աշխարհը արհեստական բանականությունը վերջապես պրոդուկտ է դարձել հարյուրավոր միլիարդների ծախսերի մեջ կամ ցանկությունների մեջ, ահա ստացվում է որ GPT-ն լեզվականից օգնեց մարդուն, այսինքն generative ուրեմն pre-training transformer-ները իրանք մարդկային ցանցում կուտակված գիտելիքի լեզվաբանության, նորից եմ ասում, լեզվաբանական մտածելակերպն է, նա չի մտածում, նա մեր ինֆորմացիան մշակում է այնքան շատ կան ինֆորմացիա տեքստային, այսինքն որևէ լեզվով գրած անգլերենից մինչև չինարեն, որ այդտեղից ինքը տանում է մարդկային փորձ եւ բերում է մեզահանցնում։ Ինչևից է ոչ ֆորմալ անգլերեն նկարագրությունը ես գոյականներ եւ բայեր տեխնոլոգիան ներկայացեցի որ մենք գիտենք եւ առավել եւս
մենք օգտվում ենք հիմա ամբողջ աշխարհն է օգտվում այդ նեյրոնային ցանցից, որի անունն էր GPT, այսինքն լեզվաբանությունը մեծ օգնություն էր բարձր տեխնոլոգիաներում, մանավանդ IT-ում, բանավանդ ծրագրավորման եւ ընդհանրապես։ Ասալով ես ավարտում եմ իմ դասակարգումը ոչ մակերեսային, բայց կոնկրետ կետերի միջոցով։